այսօր սկսենք բաց բազմություններից, ինչը հենց տոպոլոգիայի հիմքն է, իրական տոպոլոգիայի սահմանումը, բաց բազմությունների կլասը, որ տալիս է ստացվում դրան տոպոլոգիա։ Okay, so, ուրեմն, եկեք դրեմ ուղղակի open sets, հետո կերևա։ Okay, մետրիկական տարածությունում բաց բազմության գաղափարը, բաց բազմությունը ոնց որ ինքը, չգիտեմ ինչ է այսօր ուղեղս մենակ անգլերեն աշխատում, capture է անում, այսինքն, սենց բռնում է բանը, այս տարածության մեջ զուգամիտության գաղափարը, անընդհատության գաղափարը, այսինքն այդ գնդերը, որ այդքան մենք այդ էպսիլոն գնդերի վրա ոնց որ հանգապենք, գնդերով չի էլի այդ բաները սահմանվում, զուգամիտությունը գնդերի մասին չի, ոչ էլ էպսիլոնների մասին է, կամ անընդհատությունը գնդերի մասին չի, այդ ամեն ինչը բաց բազմությունների մասին է, սրանք, ասենք, մետրիկական տարածությունում ամենակարևոր բազմություններն են, ուտի իրենց մանյուրից irrelevant։ Եկեք սահմանենք, in metric space, մետրիկական տարածությունում, XD մետրիկական տարածությունում, subset is open if կարեք կռահեք, որն է սահմանումը, ելնելով այն, որ ասենք իրական թվերի համար հուսով եմ տեսել եք այս սա։ Հա, ես դրան ասում եմ, ամեն մարդ իր ընկերությունով է գալիս, իր անտուրաժով է գալիս։ Ճիշտ է, ես ուզում եմ այն սահմանումը տամ, համարժեք սահմանում եմ տալիս, հենց ձեր ասածով, բայց ուզում եմ համարժեք սահմանում տալ, որ ոնց որ ավելի տոպոլոգիական տեսանկյունից ավելի հարիր համարժեք սահմանումը, հետո ձեր ասածն էլ կգրենք որպես էկվիվալենտ սահմանում։ If ինքը ուղղակի գնդերի միավորում։ Չեմ ասում վերջավոր հատ, չեմ ասում հաշվելի հատ, ինչքան ուզեք։ Ցանկացած գնդերի միավոր, ցանկացած քանակի գնդերի միավորումը, թեկուզ շատ անվերջ, կոչվում է բաց։ Okay, եկեք շատ միանգամից ձեր ասածը գրենք։ Ասենք, claim կամ observation, հետո օրինակներ կտանք։ Բազմությունը բաց է այն և միայն այն դեպքում ցանկացած էլեմենտ այդ բազմությունից գոյություն ունի գունդ, բաց գունդ, որը էլի այդ բազմության մեջ է պահված։ Ասենք մի հատ էլ ոնց որ բառերով գրեմ, every comes with entourage են ասում ֆրանսերեն, անգլերենն է երևի այդ նույն բառը, ոնց որ իրա բանով, սվիտայով է գալիս, տենց հիշեք։ Okay, երևի մի րոպե տեսնեմ ճիշտ ոնց եմ համարել ինչ-որ պահի, okay։ Եկեք, լավ, այս եկեք արագ ապացուցենք։ Okay, այս ուղղությունը ասենք, թե ասենք, եթե ինչ-որ բազմություն բաց գնդերի միավորում է, let U be a union, ասենք ինչ-որ ինդեքս սեթով, which PI is Սենց որ I տեսնում եք, անկախ ձեզանից երևի մտածում եք, ասենք I-ը կարա լինի 1, 2, 3, 4։ Չէ, կարող է էսի իրական թվերի բազմությունն է, I էլ իրական թիվ է, օրինակ։ Okay, so մի մտածեք, դա հաշվելի է։ Okay, հիմա ենթադրենք ամեն մի այս բազմությունը գնդերի միավորում է, ոնց ենք ապացուցելու, որ ինքը այս իր ասած պայմանին, այս անտուրաժի պայմանին բավարարում է։ X-ը պատկանի այս բազմությանը, նշանակում է, որ X-ը գնդերից մեկին կպատկանի։ Ճիշտ է։ Նշանակում է, որ իր գնդը Ճիշտ է։ Եկեք դե այսինքն սկզբից գնդի համար ապացուցենք։ Before, okay. Let's first do this for one ball. Ասենք թե եկեք մի հատ գունդ վերցնենք։ Հիմա ունենք այս մի գունդը, ինքը ինչ որ կենտրոն ունի, Y կենտրոն ունի, ինչ որ R շառավիղ ունի, մեզ մեջ շատ չի հետաքրքրում։ Էսի, էս այդ գունդն է։ Հիմա մենք X-ը մի հատ կետ ենք վերցնում ստեղից, ասենք հեսա X կետն ենք վերցրել ստեղից, ու ուզում ենք ցույց տանք, որ կոպիտ ասած բաց գունդը, բաց բազմությունը, բաց գունդը ունի այս հատկությունը, որ ամեն կետ իր անտուրաժով է գալիս։ Ինչ գունդ կարամ վերցնեմ X-ի կողքը, որ լրիվ տեղավորվի այս օրիգինալ գնդի մեջ։ Տեղից անցնենք R plus X կես։ R-ից հանած էսի, հա, կամ էլ հենց այդ նույն շառավղով, մեկը բաց է։ Okay, so վերցնում ենք ինչ որ շառավիղ էստեղ, ձեր ասածով, then for any x in this ball, այս ինչ որ R գիծ նշանակ, R շտրիխ նշանակենք։ Որ R գիծն էլ դնենք բան, ոնց ասի, R-ից հանած Y-ի ու X-ի միջև հեռավորություն։ This holds this F. Ինչի էսի տեղի ունի, ինչից գիտենք, որ այդքան շառավիղով գունդը հաստատ կմտնի այս նախորդ գնդի մեջ։ Մերսի։ Okay, այս մի ուղղությունը այսքան, հա, այս մեկը, այս մի գնդի համար հասկացանք, հիմա վերջացնենք ապացույցը, ոնց էր անում, որ արդյոք չղրկի։ Հայ։ Հայ, հայ ջան, իսկ ասածով, so for general U equals BI, if X is in U, then X is in BI for some I. So by the above argument, X is in BI for some. Okay. Այս մի ուղղությունը ոնց որ պարզ է, չէ՞։ Այսինքն, եթե ինքը ինչ-որ կետ վերցնես, որ ինչ-որ գնդի պատկանում է, այդ խնդիրը բերվում է նախորդ զուտ գնդի օրինակին։ Մի հատ էլ ասեմ, եթե ինչ-որ կետ պատկանում է միավորմանը, ըստ միավորման սահմանման, այդ նշանակում է ինքը գոնե մի բազմության այդ միավորման մեջ պիտի պատկանի։ Այդ բազմությունը վերցնում ես, ինքը գունդ է, ու խնդիրը բերվում է այս պատկերին։ Okay, հիմա եկեք մյուս ուղղությունն է ասենք։ Suppose that every x in U comes with Եկեք այս անտուրաժի անունը BX դնենք, որ կապ չի, իմ համար ինչ շառավիղ չի հետաքրքրում։ Այս ինչ որ բաց գունդ է X կենտրոնով։ Okay? BX։ Okay։ Հիմա ոնց ենք U ներկայացնում միավորման տեսքով։ Դե ինձ թվում է արժե մի հատ սենց ապացուցել, որ էնի նրան չգիտեմ, որտեղ հակառակ ուղղությամբ, որ լինի որ հավասար։ Մի անգամ իրենց ասած, որ միանգամից կարաս ասես, էս սա bx-երը որ իրար գլխի լցնես, u-ն ա ստացվելու, որտեղ ցանկացած u-ի կետ մեջը կա ու ավել բան չես լցնում։ Չէ, տեսեք, ցանկացած կետ կա, դա նշանակում է մի հատ է ինքը բան, չէ, շարունակում։ Դա է գունդը իրար։ Հա, դե ասում Բայց ով է ասում, որ u-ի սահմանն է ճիշտ է։ Այդ գունդը ստեղծում են, որտեղ այդ բոլոր այդ bx-երը գնդի մեջն է, u-ի մեջն է։ Հա, լավ ասես, որտեղ է ասես։ Որտեղ բոլոր u-ի կետերով գնում ենք, նայ։ U-ի յուրաքանչյուր կետ մի Ցանկացած կետ x վերցնում u-ից, գիտենք, որ x-ը bx-ի մեջ է, bx-ն էլ u-ի մեջ է, ոչ մի կետ դուրս չի գալիս։ Տենց սաղ u-ն վերցնում ենք ու ավել բան չենք վերցնում։ Okay։ Այսինքն բաց բազմությունը, բաց բազմությունը գնդերի միավորում է։ Կա խնդիր, որ ձեռ ա տալիս իրան որպես գնդերի միավորում մտածել, կա խնդիր, որ ձեռ ա տալիս մտածել որպես այդ անտուրաժով։ Հեսա կտեսնենք։ Մի հատ էլ ոնց որ բան եմ ուզում ապացուցեմ, որ օրինակներ կառուցելը հեշտ է լինում համար։ Open sets is closed under. Okay, մետրիկական տարածությունում, որ բաց բազմություններն ենք վերցնում, քննարկում ենք բոլոր բաց բազմությունների կլասը։ Ինչ օպերացիաներ կարաս կիրառես բաց բազմություններին, որ էլի բաց բազմություն ստանաս։ Ինչքան ուզես միավորես։ Ինչքան ուզես միավորում, ըստ սահմանման, չէ՞։ Վերջավոր հատես։ Ու վերջավոր հատում։ Բան, under, կապույտով գրեմ, որ աչքին գնի, under arbitrary, հենց տենց եթե գրեմ, թե ինչքան ուզես, arbitrary unions and finite intersections. Okay, էս էլ ապացուցենք։ Էս միավորումը տրիվիալ է, որտեղ ինքնին, եթե ասում ես, էս ինչը մի մեջով գունդ է, հիմա լիքը այդ դրանցից որ վերցնես, էլի կլինի մի մեջով գունդ։ The union follows from the closure under union. Follows the definition. As for finite intersections. Եթե ուզում ես վերջավոր օպերացիաների նկատմամբ հատում ապացուցես, ցանկացած կոնտեքստում, անպայման չի բազմությունների համար ու անպայման չի միավորումները կամ հատումները, ցանկացած ուզում ես ցույց տաս, որ օբյեկտների ինչ որ կլաս փակ ա վերջավոր հատ ինչ որ մի օպերացիայի նկատմամբ, ի՞նչ է պետք է ցույց տաս։ Երկու հատի համար, հետո ինդուկցիայից, ճիշտ է, հետո ինդուկցիայից հետևում է, պետք չի դնենք n հատ այդ երեքյալ նշանակումը ձեր հետ կապ։ Is enough to show for two sets and the rest. This follows by induction. Okay, so let U V be open sets. Հիմա ուզում ենք ցույց տանք, որ այս U V հատումը բաց է։ Այսինքն այս U-ն է, այս V-ն է, այս է հատումը։ Լևի պետք չէ ներքել։ Okay, ինչի է բաց։ Որ սամսը Այդքան բան, այսինքն ավելի հիմա ավելի ձեռը տալիս այդ անդուրաժով սահմանում անենք, քան ասենք հատումը։ Then fix x մի հատ x այս հատումից վերցնենք ու պետք է անտուրաժ գտնենք, then there is a, ասենք RU such that B RU X is in U and there is RV such that BRV X is in V. Then I think R be the minimum of RU RV. We get S-ի պատկանում է հատման։ Okay, ու ստեղից է պարզ է դառնում, թե ինչի չէինք կարա անվերջհատ թեկուզ հատման համար էս արգումենտը համենայն դեպս կիրառեինք, որովհետև անվերջհատ հատման դեպքում մինիմումը 0 կտար, մեծ ձև չի տալիս։ Հեսա օրինակ, անցի օրինակ կկառուցենք, որ ասենք վերցնես անվերջհատ թեկուզ հաշվելի հատ բաց բազմություն, ավելին ասեմ, ցանկացած կետ հաշվելի հատ գնդերի հատումը, այսինքն իսկ կետերը բաց չեն։ Okay, այ հիմա եկեք օրինակներ կառուցենք, տեսնեմ հաստատ վիճբաջ, ահա։ Okay, example. R-ից ենք սկսում, okay, եկեք R-ից սկսենք։ Okay, որ բազմություններն են, բերեք ինձ բաց բազմությունների օրինակ R-ում։ Բաց ինտերվալը իրականում ինքը հենց գունդ է, չէ՞, բաց գունդ է, որտեղ միջակետը որ վերցնում ես, the following sets are open. Okay, open intervals. Bounded or not. Կապ չունի։ Թեկուզ ասենք A-ից պլյուս անվերջ կամ մինուս անվերջից A կամ մինուս անվերջից պլյուս անվերջ, դե էլ լավ է։ Okay, ուրիշ։ Հա, R-ում։ Դե ուրիշ ինչ մենակ դրանց միավորում է։ Մենակ դրանց միավորում, ճիշտ է։ R-ը դատարկ բազմություն։ Դե դատարկ բազմությունը համարվում է էլի բաց ինտերվալ, ուղղակի A-ից A, բանը, չէ, միակ կետը բաց չի, որտեվ ինքը բաց այն բազմությունն է, որ եթե կետը մեջն է, իր ամբողջ գունդն էլ պետք է մեջը լինի։ Իսկ գունդը բաց ինտերվալ է կետի շուրջ, որը ինչ-որ շառավիղ ունի դրական։ Դրա համար կետը չի կարա բաց լինի։ Հիմա մենք որոշեցինք, որ ցանկացած միավորում պետք է որ բաց բազմություն տա, չէ, վերցնենք ինտերվալների ցանկացած միավորում, ու դա ճիշտ է, any union of open intervals. Okay, հիմա բայց կարանք էս ինչ որ ավելի պարզացված տեսքով ասենք, էս union-ը, ասենք հաշվելի միավորում ինչ ինտերվալների, չհատվող ինտերվալների։ Էսի արդեն բան է, ֆակտ է, կամ ինչ ասեմ, proposition, որը տնային եմ տալու։ Set is disjoint, disjoint նշանակում է չհատվող, pairwise, բան, զույգ զույգ չհատվող, joint countable many դժվար է գրել open intervals։ homework։ Մի հատ ուղղակի քննարկենք, ասենք, օրինակ, ոնց կապացուցեիք էսի։ Ամենակարճ երկարության ինտերվալը ստորգից դիտարկենք, հետո Չի լինի։ Չի լինի ամենակարճը, կարող է ասենք, մանրից 0-ի են գնում ու տենց էլ չեն հասնում։ Որ կամայական ինտերվալ վերցնենք, կարելի է, կարող ենք իր հաջորդ ինտերվալը վերցնել, չէ՞։ Հաջորդը ո՞րն է։ Ինտերվալների աճում է, Բայց կարող է, բայց կարող է, ասենք, չգիտեմ, ասենք -1-ից 0-ն վերցնեմ, union, հասկացար ինչ եմ գրել։ Սենց էլի, այսինքն դուք բանով պատկերացրեք, կարող է այսի վերցնել եք, դուք էս որ կամաց-կամաց ճտանում են այս ինտերվալները, էլի, տենց չեք կարող փոքր, մեծ, հաջորդ ինտերվալ, ձախի վրի հաջորդը, բան, տենց բանը չեք կարող անել։ Ռացիոնալ, օքեյ, այդ դրանով ի՞նչն եք ապացուցելու, որ հաշվել են, ճիշտ է, ամեն, եթե իրոք դու կարացել ես չհատվող ինտերվալների միավորում որպես ներկայացնես, ուրեմն պետք է հաշվելի լինեն այդ ինտերվալների քանակը, որովհետև ամեն ինտերվալում մի հատ unique, հատուկ, իր համար հատուկ մենակ ռացիոնալ թիվ կարա գտնենք, որ ուրիշ ինտերվալներում չկա, պարզ է, որտեղ չեն հատվում, ու քանի որ ռացիոնալ թվերը հաշվելի են, սրանք են գրվում։ Okay, so I think hint-երով գրեմ։ Hint, countability follows by finding by unique each, okay, այս հաշվելիությունը հասկացա։ Հիմա ոնց սարքենք, էլի, այդ ոնց Չէ, ես էլ ինչ-որ կետ վերցնենք, հա, ու իր համար ինչ-որ մի ձև փորձենք ստանալ, թե որ է ինտերվալում այն գտնվում։ Բայց կարող է մի քանիսում, անվերջացում է։ Եթե մի քանիսում գտնվի, իրանց իր համար իր ինտերվալը կառուցել էլի։ Ես նենց ինչ-որ պնդում եմ անում, չէ։ Հա, հասկանում եմ, ես ուզում եմ քո առաջարկի վրա կառուցեմ ապացույցը։ Ասում եմ մի կետը կարող է միլիոն հատ սենց ինտերվալի մեջ է, միլիոն ասելով անվերջ։ Իրենց միավորումի ինտերվալը, ահա։ Այսինքն կարանք ինչ անենք այդ ինտերվալները, այդ սարք։ Կարանք միավորենք։ Այդ որ միացնենք կմնա որ քանակություն, հարկերի քանակություն կմնա, չէ՞, մի կետը հարկերի։ Չէ։ Կարող ես անհաշվելի մի հատ է ամեն իրական թվի համար մի հատ լցրել եմ այդ բանը գլխին։ Սենց ասեմ, մի հատ իդեալ, մի հատ բառ եմ ուզում ասել, էլի, ամեն կետի համար որն է, էլի, ձեր սիրտը որն է, ինչ ամենամեծն է, չէ՞, ձեր սիրտը ուզում։ Հիմա մենք փորձենք ապացուցել, որ տենցը կա։ Ամեն կետի համար գոյություն ունի մաքսիմալ ինտերվալ, որ այդ կետին պարունակում է։ Ու ապացույցը հենց այն է, որ լիքը ինտերվալներ կան, որ այդ կետին պարունակում են, բայց այդ բոլոր ինտերվալների միավորումը որ վերցնես, էլի ինտերվալ ես ստանալու։ Որտեւ ինտերվալները ո՞րն են, դրանք ուղղուցիկ բազմություններն են, որ ցանկացած երկու կետի միջև մնացածն էլ կա։ Որ հատում վերցնես, ու միավորում վերցնես բոլոր ինտերվալների, ինչ որ կետը պարունակող բոլոր ինտերվալների, էլի ինտերվալ ես ստանալու։ Ու դրանով դու ցույց ես տալիս, որ գոյություն ունի մաքսիմալը։ For the existence prove that each point is contained in maximal. Okay, հուսով եմ այսքանը հերիք ա։ Okay, դե եկեք մի հատ էլ օրինակ ասենք, որ բաց չեն։ Not open. Okay. A singleton. Not open in R. Մի հատանոց բազմություն էր, այսինքն հետը, հետը բաց չի։ Էսի ուղղակի սահմանումից է հետևում։ Okay, հիմա վերցնենք հատվելի հատ բան հատենք։ Ասենք թե, չգիտեմ, 0-ն հավասար է, ինձ հաշվելի հատ բազմություն ասեք, որի հատումը 0 կետն է տալիս։ Մինուս 1-ին, 1-երորդ բաց միջակայք։ This is true for any point. So even countable intersection of open sets is not open. Open sets may not be open. Okay, ոնց որ հեռուց պրծանք։ Եկեք հիմա տեսնեմ ուրիշ ինչ եմ վերցրել այստեղ։ Հա, okay, մի հատ R-ի ենթաբազմություն վերցնեմ։ X-ը հավասար է 0-ից 1, 0-ն փակ, 1-ը բաց։ Դեն էլ սովորական մետրիկան է, or the usual metric։ Որ so մի հատ բաց բազմության օրինակ բերեք այստեղ։ Լավ չհասկացա։ 0 1 երկրորդից 1, ճիշտ է, 1 երկրորդից 1։ Ուրիշ 1 0 փակից 1 երկրորդ բաց։ Ահա, ճիշտ է, էս էի ուզում ասեի։ Էս ձեր աչքին բաց կարող է միանգամից չերևա, բայց խնդիրն այնն է բաց որտեղ։ Բաց իրական թվերի տարածությունում, թե բաց հենց այս տարածությունում։ Այս տարածությունում էսի բաց բազմություն է։ Ինչի, որովհետև ցանկացած կետ իրա գնդով ա մեջ ընկնում։ 0-ի կողքը գունդ որ դնես այս տարածության մեջ, ինչ է տալու։ 0 փակից կիսագունդ, կիսինտերվալ, 0 փակից ինչ-որ բաց ինտերվալ ա լինելու։ Է հա, սրա մեջ ցանկացած կետ իրա գնդով ա մտնում։ Okay, դրա համար ոնց որ այդ բաց փակը հարաբերական բաներ են, հարաբերական սահմանումներ են, կախված է որ տարածության մեջ ես գտնվում։ Indeed, it is all around 0 radius անհատ։ Okay, տեսնեմ ուրիշ ինչ օրինակ եմ անում։ Եկեք R քառակուսին դիտարկենք։ R քառակուսում որ բազմություններն են։ There is any P metric. Are open. Բաց բազմության օրինակներ ասեմ։ Շրջան, open balls, equal circles։ Ի նկատի ունեմ, ոնց է ինք էս անում, խոսքով մեջին է։ Okay, ուրիշ։ Open rectangles։ Առանց եզրերի, որ open գրում եմ արդեն հասկանալի է առանց։ Հա, որովհետև ցանկացած կետ անալոգիա չէ, այդ ապացույց։ Հա, այդ ապացույցը մենք ապացուցեցինք ցանկացած մետրիկական տարածության համար, չէ՞։ Որ ստե չանցներ, այդ նշանակում է մի բան խաբել։ Որ որտեղ ուզում ա կետ վերցնես, Կարաս շրջան նկարես բանով, չէ՞։ Okay, ուրիշ։ Կամայական փակվեցյալ աշխատում է։ Փակվեցյալ, որ մեջը վերցնես, հա, հա, ասենք օվալներն, օվալները։ Ընդհանրապես ցանկացած, ասենք, okay, կարանք ասենք ցանկացած ինչ որ ֆունկցիայի գրաֆիկ վերցնենք անընդհատ ու ասենք այդ գրաֆիկի ներքև եղած հատվածը կամ գրաֆիկից վերև ընկած հատվածը։ Ասենք, ոնց կլինի, կեսի, let f be continuous and then the set, ոնց ասենք գրաֆիկի ներքև ընկած հատվածը։ X y-ը, որ y-ը fx-ից փոքր է։ X, y-ն դե արես դե fx։ Բայց սորի դեպքում որոշման տիրույթը պիտի լինի բաց։ Սաղ եմ վերցրել, որ տենց հարցեր չտան։ R-ն եմ վերցրել։ Դա մի կետին դե, մի կետը տենց չի։ Բայց որ սահմանափակ լիներ այդ պատկերը, կարելի է տենց անել, որ բան բացահայտվում, բայց Հա, դե որ ասենք, եթե վերցնես ինչ-որ բաց ինտերվալի վրա է սահմանած, օրինակի համար, այս գծերն է բաց կվերցնես, ու մնացած այն գծերը կվերցնես, այս երկու չափառների արանքը բոլոր կետերը, որ ասենք այդ գրաֆիկի տակն են ընկած։ Էսի կապացուցենք հետո, որ ես մի հատ մեր համար անընդհատություն որ ապա սահմանենք ընդհանուր դեպքում, մենակ եռձև չէ, էսի կապացուցենք։ Okay, միտքը այն է, որ քանի որ ֆունկցիան անընդհատ է, որ այս կետերը մի քիչ էլ ասենք սենց շարժելու տեղ ունեն, էլի, որ եթե ասենք անընդհատ ֆունկցիայի y-ը այս անընդհատ ֆունկցիայի այս արժեքից փոքր է, ասենք փոքր է ինչքանով, ինչ որ էպսիլոնով, հա։ Բացի պատկերը, նախապատկերը բաց է, հա։ Հա, էդ է, կարաս զուտ կետային անընդհատությամբ են անես ամեն կետի համար, որովհետեւ անընդհատ է դրա պատճառով։ Միտքը այն է, որ քանի որ ֆունկցիան անընդհատ է, եթե y-ը փոքր է fx-ից, այսինքն փոքր է ինչքանով, ինչ որ կոնկրետ թվով, չէ, էպսիլոն։ Այդ էպսիլոնը մենք էպսիլոն ենք ասում, բայց որ զումը լինես, կլինի ծիծիլոն։ Ասենք շատ հեռու է այս y-ը ահավոր հեռու է ֆունկցիայի արժեքից։ Ասենք զումը մեր ձեռն է, զում կանենք, կտենանք, որ հեռու է։ Բանը, ու որ հեռու է, դու ինչ ուզես կարաս անես։ Կարաս y-ը այդ հեռավորության կեսով շարժես, x-ն էլ անընդհատությունից ելնելով կարաս էլի ինչքան ուզես, ինչքան ուզես, չէ, բայց մի քիչ շարժես, իմանալով, որ ֆունկցիայի արժեքները դրանից շատ չեն շարժվելու։ Ասենք անընդհատությունը տենց է ստացվում։ Էսի լավ խնդիր է, եկեք հիշեմ, գրեմ homework։ Ահա։ Մի բան էլ ասեմ, ասենք իմ համար համալսարանում ստեղ տարօրինակ էր, որ տնայինները ինչ որ առանձին գրքից են Դեմիդովիչից ու դասախոսության հետ ոնց որ զուգահեռ չեն գնում։ Ասենք ըստ իս տնայինները պետք է լինի դասախոսությունից բխող, որ տնայինը անելով դու դասախոսությունը հասկանում ես, ոչ թե ինչ որ գնաս Դեմիդովիչի բացես խնդիրներ, տես ոնց որ անկապ է ստացվում։ Այդ Դեմիդովիչի խնդիրների վրա շատ եմ տառապել, դրա համար մոտս տրավմա եմ ունեցել։ Okay, հիմա մի հատ է օրինակ բերենք, հա, եկեք, չգիտեմ, երևի արդեն շատ եք սիրում այդ պատմությունները, կանտորի կամ բեռի պատմությունները, ասենք թե կանտորին ասենք։ In the enter space, Gaussian or Baire space. The open sets. The following are open. Okay, նախ այդ գնդերը, որ մենք կարդում ենք մի գունդը, ես այդ գնդին սիրում եմ անվանել ցիլինդրիկ բազմություն կամ հենց ցիլինդր, the cylinders, հեսա նշանակում է նկարագրել։ For a finite word W, ուզում եմ ասենք W-ն լինի վերջավոր բառ, ինչ որ այբուբենից կամ 01 այբուբենից կամ բոլոր բնական թվեր այբուբենից, այդ բոլոր վերջավոր բառերի քանակը, այդ թվում բառերի բազմությունը, այդ թվում նաև դատարկ բառը, նշանակում եմ հետևյալ ձևով։ Այս կներեք, խիստ, խիստ, խիստ։ Ոնց որ երկուսի վերջավոր թիվ աստիճան։ Իրականում, ասենք, formally էս ինչ է, i-ի փոքր n-ի աստիճանը սահմանում է հետևյալ ձևով, ինքը միավորում է ըստ երկարությունների, ընդ որում սկսած 0-ից էլի, պետք է նշեմ։ Հա, հա, 0-ի երկարության դե մի բառ կա, դատարկ բառն է, բայց բոլորը, այսքան, ահա, ինքը ընդամենը էս միավորում է։ Ուղղակի էս հարմար նշանակում է, պետք չի երկարության մասին մտածել էլի։ The set, set, էս իմ նշանակումն է, W, դե էստեղ կամ պետք է երկուս գրեմ, կամ պետք է n գրեմ, կախված նրանից, երևի մի հատ կոնկրետ անենք էլի, այս կոնկրետացության համար եկեք երկուսի վրա ֆիքսվենք, այսպես եմ ջնջում։ The set W երկուս եմ դնում ստեղ, որ հիշենք, որ երկու, 0-1 այբուբենի համար է։ Էս որոնք են, այն բոլոր բառերը, որոնք W-ով են սկսում։ W, X դնեմ, X-ը երկուսի W-ից։ Այդ, այս կներեք, երկուսի N-ից։ Այս նույն բանն է, ինչ որ ասեմ, բոլոր այն Y-ներն են երկուսի N-ից, որոնց սկիզբը W-ն է, որ Y-ը հավասար է W հաջորդ N բառը, հա, վերջավոր բառը, W-ն հեսա բառը, 0-1 բանով, այբուբենով, էս իմ նշանակումն է։ Էսի A այբուբենի բոլոր վերջավոր բառերի բազմությունն է։ Ես ասում եմ վերցրու 0-1 վերջավոր բառ, այդ բառը դիր որպես սկզբնաղբյուր, սկզբի շաբլոն, այդ բառից հետո ինչ ուզում է թող լինի։ Անվերջ բառը։ Էս բազմությունը նշանակում եմ այսենց քառակուսի W-ով, էս երկուսն է գրում եմ, որ ուղղակի հիշենք մեր այբուբենը, էսի գունդ է, դրա համար է բաց է, բայց ես իրենց գնդերով չեմ մտածում, ես որ էս բազմությունը տենում եմ, ես չեմ մտածում, որ ինքը գունդ է, ես դրա համար ուզում եմ դուք էլ չմտածեք։ Ես ուզում եմ մտածեք, որ հա, ասենք, վերջավոր մեկ ռեսուրսներով սահմանած բազմությունը դե պարզապ պիտի բաց լինի։ Այս բազմությունը is open since it's an open ball։ Ու էսի որն է, ասենք, էս ճյուղը վերցնում ես, էսի W ճյուղն է, էսի W բառն է, ու հետո դրա տակին է, այս տակի էս ոնց որ էս պալատքին։ Այսի այդ հենց այդ տակի պալատքին։ Okay։ Այսինքն, ահա, այս սրանք բաց են պարզը, ցիլինդրիկ բազմությունները բաց են։ Ուրիշ։ Հիմա հասկանի, հա։ Հա։ Ես որ ուզենանք հիմա նկարագրենք ինչ-որ կենտրոն շարավել զույգով։ Հա, Լինելու է, ասենք, օմեգա սկսող լյուբոյ բառով եկել է այդ կենտրոնը, հա։ Լյուբոյ բառ։ Այ շատ լավ նկատեց Գագիկը, էս գունդ է, չէ՞։ Ո՞վ է սրա կենտրոնը։ Պարզվում է ցանկացած իր անդամ այդ գնդի կենտրոնը։ Պատկերացրեք տենց գունդ, որ ցանկացած իր կետ համ էլ կենտրոնն է այդ գնդի։ Ինքը տենց weird, տարօրինակ մետրիկա է։ Էդ լինում է այդ ալտրամետրիկաների հետ է տենց բաները։ Ուլտրամետրիկաների հետ է տենց լինում։ Okay, ուրիշ ինչ բազմություն կա ստեղ որ բաց է։ Դե ասեմ, պիտի լինի գնդերի միավորում։ Սրանց միավորում է։ Կարանք էլի տենց սիրունիզացիա անենք մի հատ, ոնց որ արեցինք R-ի համար։ Էն էլ էր ինտերվալների միավորում, բայց մենք որոշեցինք, որ կարանք իրանց ասենք, որ հաշվելի ինտերվալների միավորում է, հաշվելի չհատվող ինտերվալ։ Ինչ-որ քանակության բառերը վերցնենք, ոնց որ Էդի կլինի բաց, բայց սաղ բացերը տենց չեն լինի։ Հա, օրինակի համար, օրինակ, այս բազմությունը։ Վերջավոր անպայման չի։ բայց գրեմ կոպատեր union, ասենք բան, make, հետո այ սենց ասեմ, հա, սպասի սենց անեմ, հետո make 0, սպաս ինչ եմ ուզում ասեմ, չէ, 01 էի ուզում գրել, 0 01, 0 0 01, ու 3 ետ եմ դնում, այսինքն այտենց սա։ Էդի գիտեք որ բազմությունն է, այսին, այս ոնց որ այս սա զրոներն է։ Չէ, այս մի ճյուղը հանում եմ, 0 0 ճյուղը հանում եմ, ու մնացած իրա դուրս եկած ելուստներն եմ վերցնում։ Էս եմ վերցնում իրա տակի պալատկայով, հետո էս իրա տակի պալատկեն, էս և այլն։ Ու այդ յուն էսքանն է, ասենք, ոնց գծեմ, որ լավ երևա։ Okay, այսինքն ինչով սրանք ինչեր են։ Հաշվելի հատ են, չէ՞։ Հաշվելի հատ միավորում է ինչերի, իրարից անջատ գնդերի, անջատ ցիլինդրիկ բազմությունների, իրար հետ չհատվող։ Կարանք ընդհանուր դեպքում էդի պնդենք, որ ցանկացած բազմություն նույն ձև, իրար հետ չհատվող հաշվելի հատ ցիլինդրիկ բազմությունների միավորում։ Հա։ Հա։ Էլի որտեղ միավոր ցանկացած երկու գունդ կամ իրար հետ չեն հատվում, կամ մեկը մյուսի ենթակա։ Ճիշտ է։ Այսինքն ինտերվալներից ավելի հեշտ է մեր գործը ստեղ։ Ընդ կարային իրենք հատվեն, չէ՞։ Ստեղ ավելի հեշտ է։ Ստեղ ուղղակի ամեն կետի համար կարաս ասես մաքսիմալը, մաքսիմալն է որը կլինի, ամենակարճ բառով սահմանված գունդը, որ իրան պարունակում է։ Ստեղ շատ հեշտ է, որտեղ կարաս ասես ամենակարճ բառը, դա valid բանը, դա հա։ Ինչ էս է տնային, հա։ In general, so էս էլ proposition գրեմ։ Երկուսի n R n is disjoint many cylinders։ Այս countably many-ն ստե շատ հեշտ է, որտեղ սա աշխարհում մենակ հաշվելի հատ ցիլինդր կա, որովհետև ինչքան քանի հատ բառ կա, ամեն ցիլինդրը վերջավոր բառով է սահմանվում։ Մի հատ եկեք նայենք, թեկուզ եթե ստեղ n գրեի, քանի հատ բառ, քանի հատ, ո՞րն է այս բազմության չափը։ Ինքը էլի հաշվելի է ինչի, որովհետև հաշվելի բազմությունների հաշվելի միավորումը հաշվելի է, ու ամեն բազմությունը ստեղ հաշվելի է։ Ասենք այն քառակուսին ինչի է հաշվելի, որտեղ կարաս այն օձի օրինակով հաշվես։ Եկեք ստեղ մի հատ set theoretic digression անեմ։ Set theoretic հանկարծ որ եթե չեք տեսել այս կոնստրուկցիաները, ասեմ մարդես, n անգամ n is countable։ Որն է սրա ապացույցը։ Կանտորը համարակալում ենք տալի։ Էդի չգիտեմ։ Ոնց, հա, այդ նույն օձն է, հա։ Հա, հա, այդ չգիտեի որ կանտորի անունով լինի, ինչը լրիվ make sense, որտեղ ես սա կանտորն եմ սկսել։ Okay, so this օձն ենք անում, sense, հետո sense, հետո sense, հետո sense։ Դե կարակ ասենք ուրիշ ձև անեք, իմ միտքը այն է, որ զուտ անկյունագծով։ Okay, էս էլ ապացույց։ Հասկանալի է, չէ՞, այս նկարը ինչի նկատի ունենք։ Սկսեք 0-ից, հետո այս երկու կետը համարակալեք, հետո այս երեք կետը համարակալեք, հետո այս չորս կետը համարակալեք և այլն։ Okay, իսկ որ ճիշտն ասեմ, հաշվելի միավորումը հաշվելի հաշվելի բազմությունների, այն փաստը, որ դու ստանում ես էլի հաշվելի բազմություն, դա այնքան տրիվիալ չի։ Այնտեղ նրբություն կա, ինքը օգտագործում է ընտրության աքսիոմա, շատ տարօրինակ տեղ, որը կարող է մարդու մտքով առաջին հայացքից չանցնի։ Կարա ասեք, օրինակ, ինչի է հաշվելի միավորումը հաշվելի բազմությունների, էլի հաշվելի ստացվում։ Այդ հաշվելի բազմությունների դու կարանք շարել։ Կարանք շարենք։ Ինչ-որ Ինքն է, ճիշտ եք ասում, հաշվելի է, այսինքն ամեն բազմությունը մաքսիմում n է, չէ՞։ Այդ բազմություններն է հաշվելի հատենք, կարանք իրանց սենց տողերով շարենք, ու այս նույն պատկերը ստացվի, ինչ որ այստեղ ստացվել է։ Այդտեղ դուք այսքան որ այս նախադասությունների մեկի մեջ ընտրության աքսիոմա օգտագործվում, որ մարդ չի նկատում ու ասում է, բայց հանգիստ խոսում, ասում է, գիտեք որտեղ շարել, որ ամեն մեկի համար դու գիտես որ կարաս շարես, բայց ամեն մեկի համար շարելու ծիծիլիոն հատ ձև կա, ու այդ պետք է այդ ծիծիլիոնից մի հատ ամեն մեկի համար ընտրես։ Այսինքն ամեն մեկի համար դու պիտի ֆիքսես շարման ձև, նոր կարանաս շարես, լրիվը, որ լրիվը շարես։ Այդ շարման ձև ընտրելը ամեն բազմությունի համար, այդ օգտագործում է ընտրության աքսիոմա, որ զուտ ոնց որ ինտուիտիվ դու, ինտուիտիվ ճիշտ է, բայց ով ասաց, որ ինտուիցիան Եթե այդ աքսիոմը չընդունենք, այդ փաստը Այդ փաստը սխալ է ու կան մոդելներ սետի բազմության մեր բազմությունների տեսության մոդելներ, որտեղ ընտրության աքսիոմը վերցրած չի, ասենք ZF-ի մոդելներ են, Զերմելո Ֆրենկելի, բայց ոչ choice-ը fail անում այդտեղ։ Այդ մոդելներում, ասենք, ինքը լրիվ ուրիշ կարդինալիթիներ է ստանում դու հաշվելի միավորումներում, շատ տարօրինակ մոդելներ են, ասենք, ես այդտեղ բաներով չեմ զբաղվում, շատ տարօրինակ են, բայց կան այդպես մոդելներ։ Okay, էս էլ հասկացանք ստեղ ովքեր են բացը, օրինակներից ոնց որ վերջացրեցինք, ի դեպ, ստեղ որ ինչ-որ մեկը ասում էր մի օր, որ բոլոր բազմությունները համ բաց են, համ փակ, օրինակ, մի հատ փակ, ոչ բաց բազմություն ասենք, օրինակ, էլի կետը ոչ բաց բազմություն է, չէ՞։ Any singleton is not open. Եկեք մի հատ մետրիկական տարածության օրինակ ասենք, որտեղ մի կետը բաց բազմություն է։ Հենց կետը։ Հենց կետը։ Եթե սա ավելի ճիշտ մեկուսացված կետ եթե կա։ Մեկուսած ցանկացած, եթե մեկուսացված կետը, մեկուսացված կետը սահմանումը նշանակում է, որ այդ կետը բաց է։ Այդ սահմանումն է մեկուսացված լինելու։ X մի հատ կետ, this point, X is open։ Ուրիշ մի հատ էլ ասենք, որ մի քիչ ավելի բնական, օրինակի համար in discrete մետրիկան, հա, կամ հենց մեր նույն իրական թվերը, բայց ասենք կարանք վերցնենք 0, իզոլացված, հետո ասենք 1-ից 2, օրինակի համար, in this 0 is an open ball։ Այս 0-ն ստեղ բաց գունդ է, չէ՞։ Ինչ շարավեղով, ասենք ցանկացած, թեկուզ մեկ շարավեղով բաց գունդ է։ Նա, is one. Okay, խոստանում եմ, օրինակներից վերջացրեցինք։ Հիմա եկեք բանը սահմանենք, մի հատ է բան, ինտերիերի գաղափարը, in metric space. And for a set ցանկացած ինչ-որ բազմություն վերցնենք, Y, ասենք թե the interior point, an interior point of X, Y is point y such that y-ը ինչ որ ասենք էպսիլոն ինչ-որ նկարեմ, y-ը ինչ որ անտուրաժով, փոքր y-ը մեծ y-ի մեջ ինչ որ անտուրաժով է մտնում, for some այս կարող է պիտի ավելի շուտ սահմանեի, այսինքն այդ բազմության ինտերիերը ոնց որ, հա, էլի ինքը այն կետերի բազմությունն է, որոնք ինչ որ անտուրաժով են մեջը մտնում։ So the interior of y Օրինակ 0 փակ 1 բացին է, կլինի 0 բաց 1։ Interior of y denoted. Էսի լիքը մարդ տարբեր տեղ է նշանակում։ Հիմա ես չգիտեմ, ասենք ես ինձ եմ գրում շարից հեռու մնալու համար, բայց լիքը մարդ նաև գրում է or f sense y-ի ոնց որ կլոր o են ստեղ գրում, ուզում են ասեն y-ի բաց մասը, իսկ տենց է թվում, is the set of all interior points. Նկատենք, որ բազմությունը բաց է, set is open if it's equal to its interior. Չէ, բա սահմանման, ըստ մեր այդ անտուրաժով սահմանման, բազմությունը բաց է, եթե բոլոր կետերն են, ինտերիորը կետեր։ Okay, ասենք մի հատ էլի հեշտ հատված, հեշտ բան, observation, նկատենք, որ ցանկացած բազմության for any y, its interior is open։ Ցանկացած բազմության համար իր ինտերիերը որ վերցնենք, էդի բաց բազմություն է։ Հետևում եմ սահմանումից միանգամից, համարյա միանգամից։ Սահմանումը այն է, որ ասում է, այս գունդը y-ին է պատկանում, չէ՞։ Բաց սահմանում այն է, որ, հա, բայց փաստը այն է, որ ցանկացած այս գնդի մեջի մարդ ինքն էլ է ինտերիորի կետ։ Էդ է իմաստը։ If b epsilon x is in y, then every point y in epsilon x is an interior point. So interior of y is the union of all such balls towards the index. Չէ՞։ Այս էլ արդեն այս union սահմանումով ասեցինք։ Այս պարզ էր կամ այս պարզ չէր, երևի այդ ավելի ճիշտ հաց տալու։ Okay։ Ամենամեծ բազմությունն է։ Ափսոս չեմ կարող, սա կավելացնեմ, ստեղ կասեմ։ In fact, Մեծ ասելով տրամագիծ եմ։ Չէ, մեծ ասելով բան, ամենամեծ, չէ, որ իրանից ուրիշ բազմություն չկա, որ բոլոր բաց բազմությունները իրենք մեջ ունգած իրա ենթաբազմություն։ In fact, there is the maximum is այսենց մաքսիմում, ու մաքսիմումի ու մաքսիմալի մեջ տարբերություն կա։ Գիտեք որն է։ Մաքսիմում նշանակում է բոլոր ուրիշներից մեծ է։ Մաքսիմալ նշանակում է իրանից ավելի մեծ չկա։ Կարա երկու հատ մաքսիմալ լինեն տարբեր, ու իրանք իրար հետ հարաբերություն չունենան։ Ասենք, երկու հատ բազմություններ, օրինակի համար կեն թվերը ու զույգ թվերը, ամեն մեկը, չէ, ոնց սխալ ասեմ։ Ուզում եմ ասեմ, ենթաբազմությունների մեջ, ասենք, այս ինտերիորի մեջ, Կարար նենց լիներ, որ երկու հատ տարբեր բաց ենթաբազություն ունի Y-ը, որ իրանցից իրանց պարունակողներ չկան, բայց իրանք իրար հետ չեն հատվում, օրինակի համար։ Կարար տենց, չէ, պարզա տենց չի, մենք գրում ենք, որ տենց չի, բայց ուզում եմ ասեմ, պոտենցիալ կարար տենց լիներ։ Ուզում եմ ասեմ, այս order, կարգ, այս կարգը, չէ, կարգի հարաբերությունն է, այսինքն ինքը ոչ գծային կարգ է, ամեն երկու բազմություն չի, որ իրար հետ կարաս համեմատես։ Դրա համար կարող է երկու հատ տարբեր մաքսիմալ լինեն։ Օրինակի համար բաժանման հարաբերությունը, որ մի թիվը մյուսի վրա բաժանվում, ասենք, չգիտեմ, 7-ը 14-ին բաժանում է, այդ հարաբերությունը։ Այս հարաբերությունը որ դիտարկենք, օրինակ հիմա որ տամ, ասենք, մի քանի թիվ, 7, 14 ու 6, այդտեղից մաքսիմալը ովքեր են։ Այս հարաբերությունը։ 14-ն է ու 6-ն է, 7-ը չի։ Բայց իրանք երկուսն էլ մաքսիմալ են, որտեվ այդ բազմության մեջ իրանց ուրիշ բան չկա, որ իրանք բաժանեն իրանցից ավելի մեծ։ Բայց իրանք մաքսիմում չեն, որտեվ 14-ը 6-ի վրա չի բաժանվում ու հակառակը 6-ը 14-ի վրա չի բաժանվում։ Այդ է ուզում ասել։ Okay։ Ես այս order relation-ը մի հատ սահմանենք, ես Հա, այս բանն է, ենթաբազմության relation-ն է։ Մի բազմությունը մյուսի ենթաբազմությունն է։ Նախագիծը որ կարող Այդ սահմանեմ ինչ է նշանակում ենթաբազմություն։ Ասենք A բազմությունը մյուսի B-ի ենթաբազմությունն է, էսի սահմանումն է, այս նշանակում է ցանկացած կետ, որը A-ի մեջ է, նաև B-ի մեջ է։ Բայց էս ինչ է մաքսիմում Հա, էսա կապացուցենք։ Is the maximum open subset Բաց բաց ամենամեծն է, ու ինչի բաց ամենամեծը, որ ուրիշը լինի, որ էլի բաց բազմություն է, ասենք, Let y prime be another open set. The subset of y. Of y, then each point of y prime is an interior point, համաձայն ես, որ interior կետ է։ Hence, y prime belongs to the interior. Չէ՞։ Դե եթե ինտերվալը հա սաղն է, ուրեմն առանձնացնում Լավ, Բան ինտերվալը բոլորի բանն է։ Ինտերիերը կետերի բազմությունն է, որոնք ինտերիերը interior points-երի բազմությունն է։ Այսինքն զուտ կետ է, ինքը լոկալ հատկություն է, կետը նայում ես, ինտերիերը կետ է, թե չէ գցում ես մեջը։ Հիմա ասում եմ, եթե բաց բազմություն կա, որը y-ին է պատկանում, սա, ուրեմն ամեն կետ էս բաց բազմության ըստ սահմանման ինտերիորի կետ է։ Ուրեմն ըստեղ գցել եմ։ Okay։ Այս էլ ինտերիորը, տնենք էլ, տեսնեմ էլ ինչ էստեղ կարելի է սահմանել։ Հա, օրինակները ասենք, in R, the int 0 մեկը հավասար է 0 1 բացին։ In 0 1 բաց, interior 0 1 2-ը հավասար է 0 1 երկրորդին։ Չէ՞։ Այո։ Ահա։ Մերսի, մեկ էլ բանը, in R interior ասենք Q, որտեղ Ին 0 1, հա, 0 1 երկրորդ բաց, հա։ Հա, էսի որ փակ վերցնեմ, մեկը այստեղ բացով են ստանալու։ Կարամ էդի գրեմ, կարող է այդ ավելի լավ օրինակ կա։ Հա, էդի։ Ահա։ Իսկ Ճիշտ է, interior Q-ն դատարկ է, որտեղ այստեղ ոչ մի կետ անդորրաժով մեջ չի մտնում։ Նույն ձևով interior R-ից հանած Q-ն, էս իմ հանածի նշանն է, ժողովուրդ, բազմությունների հանածն է։ Էս էլ է դատարկ, նույն պատճառով։ Okay, հիմա Իրանց բանից չէ, պլոտնությունից է, որ ոչ թե իրանց պլոտնությունից, այլ այն փաստը, որ իրա լրացումը պլոտնի է, ասած։ Ոչ թե իրանց պլոտնությունը կապ չուներ, կարամ բաց բազմություն գրեմ, որ ինքը խիտ է։ Մենք եթե հեռում ենք դիտարկում, ցանկացած այդ գնդում կան համ իռացիոնալ, համ ռացիոնալ։ Ճիշտ է, դրա համար եմ ասում, այսինքն սրա ինտերիորի դատարկ լինելը հետևում է իրականում սրա խտությունից, իսկ սրա ինտերիորի դատարկ լինելը հետևում է սրա խտությունից, ոչ թե իրանք իրանց խտությունից։ Մենք չենք կարող գունդ ընկնենք, էլի, օրինակ։ Հա, գունդ չկա իրանց, ոչ մեկի, ոչ մի կետի կողք գունդ չկա, որ համեմիչն է։ Կարծեք այդ նշանակում որ կամայական ամեն ուղիղ ծիր, որի լրացումը դատարկ չի, իր ինտերիորը դատարկ է։ Չէ, լավ, հեսա գրեմ, այդ օրինակն էլ գրեմ։ Ասենք, վերցնենք, բան, լավ, օքեյ, այս օրինակը մի քիչ ինքը սենց ոնց ասեմ, թեթև չափի տեսություն է օգտագործում, բայց ձև թափեք, որ գիտեք մի պահ, հեսա բան ասեմ, հետևյալ բազմություն ենք դիտարկում, let Qn be, համարակալ են բոլոր ռացիոնալ թվերը, այսինքն բանելի տարօրինակ համարակալում է, չէ՞, էս չի, որ մեր իմացած շարքով լցված են սիրուն։ Էսի են որդի նման, այդ կանտորի համարակալման նման մի խայտառակ բան է, չէ՞։ Ու դրա պատճառով հեսա ոչ ինտուիտիվ բան եմ ասելու, կտեսնեք։ Let U be the union of, ասենք, n-ից, Q-ի շրջակայքում ինտերվալ եմ ուղղակի դնում, ուզում եմ ասեմ գունդ եմ վերցնում, Q-ից հանած 2-ի մինուս n, Qn-ից n-ին գումարած 2-ի մինուս n, այսինքն մինուս n շարժողով բաց գունդ եմ դնում այդ ամեն կետի կողքը։ Հիմա էս ինչ բազմություն ստացանք։ Բաց։ Բաց։ Էսի սաղ իրական թվերն են։ Չէ։ Ինչ իմանում։ Իմանում են։ Էս օբշի պայթի տրակի էս բազմության երկարությունը, այսինքն չափը, ինչքանն է։ Մեկ։ Մեկը, երկուսը, n իմ n-ը 0-ից է սկսում, երկուսը։ Չէ, ամեն մեկի երկարությունը 2-ի մինուս n աստիճանն է, այդ որ մեռնես էլ, ճղվես էլ, 2-ից չես անցնելու։ Այսինքն սրա երկարությունը 2 է, իսկ իրական թվերի ընդհանուր երկարությունը անվերջ է։ Այսինքն ցանկացած թեկուզ 3 երկարությամբ ինտերվալ որ վերցնես, այդ 3 ինտերվալության 3 երկարությամբ ինտերվալում դու բաց թողած կետեր ես ունենալու, ձև չունես։ Ու դրա պատճառով էսի բաց բազմություն է, ինքը խիտ մեռնում է, չէ, որտեղ սաղ ռացիոնալները մեջն են։ Այսինքն ինքը խիտ բաց բազմություն է, որի լրացումը դատարկ չի։ Չէ՞։ Okay, այդ դրա համար էի ասում, մի քիչ չափի տեսություն ա պետք զուտ էս ֆորմալիզացնելու, բայց ասենք խիտ, որ ամեն, հեսա այդ կսահմանեմ, խիտ կոչվում է այն բազմությունը, որ ամեն բաց բազմության մեջ մի հատ representative ունի, ներկայացուցիչ ունի։ Խիտը էդ է։ Այդ KGB-ն իմացի։ Կամայական դեպքում այդ բազմությունից մի հատ ներկայացուցիչ կա։ Կամայական, որ անկյունը նայես, այդ բազմությունից մարդ ես ստանալու, դրա համար KGB-ով։ Խիտը հավասար է KGB-ին։ Այնտեղ որ դաս եմ տալի, ասում եմ հեռու եմ։ This U is open. Dense, since Q is subset of U, but U is non-empty because the length Այսինքն այս օրինակ է բազմության, որի վերացման ինտերիորը դատարկ չի, չէ՞։ Որի լրացման ինտերիոր չէ, ասինքն որ Q ինտերիորը դատարկ։ Հա, ինտերիորը դատարկ չի ու ամենուրեք խիտ է։ Այսինքն ինքը բաց բազմություն է ու ամենուրեք խիտ է։ Բայց դրա լրացումի ինտերիորն էլ դատարկ չի։ Չես կարող ասես։ No, ասենք մի հատ որ ասենք Չէ, որ կա, չէ, որ չափը 0 չի, ուրեմն այնտեղ հասնել այդ բաց բազմությունը իրան։ չէ, պոզիտիվ չափով բազմությունները կարան вообще, ասենք քյուն հանի սաղերից, հա, ստանում ես համարյա լրիվ չափը մինուս 0, չէ՞, բայց այդտեղ ոչ մի բաց ինտերվալ չկա։ Իրականում Չէ, դու գիտես որն է, որն է ճիշտ, գիտես որն է ճիշտ։ Ու էդի դու էդ ես ուզում, ու համարյա էդի ճիշտ է, 99%-ով։ Ես դրան 99%-ի լեմա եմ ասում։ R-ում ցանկացած բաց բազմություն, բազմության համար գոյություն ունի ինտերվալ, որի 99%-ը այդ քո բազմությունն է։ 99 պարզա մեկ մնաց էպսիլոն հասկացի, էլի տոկոսով։ Ցանկացած 99-ի համար։ Դաժե կարանք ասել, թե որ բանը լրացում է իր բանը, ինտերիորին լրացնում բանը։ Ոնց որ բաց բազմություն չկա ոչ որ։ Հա, ճիշտ է ասում։ Սրա այս Q-ն վերցրել ենք։ Ասենք ինքը արդեն Q չունի, ձև չկա։ Because the length of U is less than or equal to 2 to the minus n. N S էլ երկուսը, okay, S is sense int minus U is empty because U contains Q. U is dense, but the length երկարությունն է բազմության minus U is infinite։ Ասենք համարյա սաղ չափը իրա մեջ է, երկուս ենք ընդամենը հանել մեջից, ոնց որ անվերջից հանել ենք երկու, մնացել է անվերջ։ Okay, էս էլ էդ օրինակը, որպես բաց բազմության օրինակ, որը ֆիտ է։ Ինչ անեմ, հա, մի երկու հատ տերմինոլոգիա սահմանեմ ուղղակի, այսի սահմանում չի, ասենք, neighborhood. Point X is set S, որը S-ի, որը S կետին պատկանում է, such that actually sense that is a set such that X-ը ինտերիորի կետ է։ I.e. հիշեցնեմ, the epsilon x inside int for some inside S for some epsilon. Okay. Ինչ որ ասում ենք կետի շրջակայք այն բազմությանը, որի մեջ կա բաց բազմություն, որ X-ին պարունակում է, կամ բաց գունդ, նույն բանն է, ինչ որ բաց գունդ։ Open neighborhood-ը ասում են այն նրան, an open neighborhood, բաց շրջակայք, is an open neighborhood, այլ չգիտեմ ոնց գրեմ։ Neighborhood which is open. Which is open, but սենց ավելի խնդրեմ։ Okay, նո ասեմ ամեն շրջակայք չի որ բաց է։ Խոսքի կետի շուրջը, եթե ասենք փակ ինտերվալ վերցնես, եթե սահմանները հեռու են այդ կետից, ինքը կլինի շրջակայք, բայց բաց շրջակայք կլինի առանց սահմանների։ Ասենք, կետի շրջակայքը այդ լինի, որ մութ ես վերցրել, ինչ որ ուրիշ բան է, հա, ինչ որ ուրիշ բան է։ Էսի հարմար տերմինոլոգիա է, որ կետային անհանդարտություն է սահմանում, ասենք ֆունկցիան անընդհատ է ինչ որ տված կետում, բայց կարող է ուրիշ կետերում չլինի, այս վաղ տես neighborhood-ներով ես խոսում, որտեվ, հա, հեսա կասենք։ Մեկ էլ epsilon neighborhood են ասում, epsilon neighborhood, epsilon-ը դե գիտեք, միշտ պոզիտիվ իրական թիվ է։ Neighborhood, nice point is a neighborhood contained in Այսինքն ցանկացած շրջակայքը, որի ռադիուսը պայթի տրայքի էպսիլոն։ Այսինքն այս էպսիլոն էպսիլոն ռադիուսով շարավով գնդի մեջ տեղավորվում է x-ի կողքը, point x։ Okay, այս սրանք ուղղակի տերմինոլոգիա էր։ Վերջի բանը տերմինոլոգիա, որի բանը ինչն է ամենաշատ էպսիլոն, դիամետրը, չէ՞։ Դե դիամետրը ամենաշատը 2 էպսիլոն։ Հա։ Չէ, զուտ ինքը այս է, մի հատ նկար անեմ, էլ մտածեմ բան չեմ։ Էսի x-ն է, էսի էպսիլոնն է, էս էլ ինչ որ x-ի բաց շրջակայք է։ Չգիտեմ, ես ինձ թողի, ես ինձ բաներ անում։ Մեջին է։ Այսքան, էսի էպսիլոն շրջակայք։ Էսի էպսիլոն։ Հեսա մի բան նկարեմ, որ չմտածեք բաց է լինում, ես կողքից որդերը նկարեմ, այսինքն, էս է էպսիլոն neighborhood-ը։ Okay, էս էլ եղավ, հա, իզոլացված կետ սահմանենք, ու դիսկրետ մետրիկա, isolated point, metric space, in a metric space. X is a point such that this is open. This is equal to some ball of radius epsilon for some epsilon. Չէ, եթե այս բազմությունը բաց է, ուրեմն ու x-ը մեջն է, ուրեմն պետք է ինչ-որ էպսիլոն շրջակայք էլ մեջ, էպսիլոնը գունդ մեջ լինի, անտուրաժ մեջ լինի, բայց քանի որ մեջ ուրիշ մարդ չկա, դից հասկանում ես, որ այս սա բազմությունը հենց այդ անտուրաժն է։ Okay, ասենք EG, ստեղ example. 0, sorry, 0 in x հավասար է 0 in, չգիտեմ, մեկից երկուս։ Okay, ու մեկ էլ a metric space is called discrete. If every point is isolated. Any examples? Okay, ասենք N is a discrete metric space. Space, with the usual metric. Ուրիշ։ Չէ, գրենք։ Z քառակուսի։ Z քառակուսին ճիշտ է, բայց մի հատ գրենք Q-ն ինչի չէ։ Q is not Հա, ասենք ինքը discrete-ի հակառակն է։ Is not a discrete metric space. Մի բան հարցնել, կամայական բազմություն, որ discrete մետրիկա սահմանել չի լինի։ Ճիշտ է, կամայական բազմություն, ինքը տկլոր բազմությունը ոչ մի ոնց որ բան չի անում, կամ discrete մետրիկա սահմանենք, այդտեղ ինքը բոլոր ինքը դառնում է discrete մետրիկական տարածություն, ճիշտ է։ Discrete metric space is not a discrete. This, in fact, it is perfect, կատարյալ է։ Այդ կատարյալ ասում են այն տարածություններին, որոնց ցանկացած կետ, ոչ մի կետ իզոլացված չի։ i.e. no point is isolated. There are no isolated points. There are no Ան որ ինքը համընկնում է սահմանային կետի բազմություն։ Հա, եթե սահմանային կետ ես ուզում սահմանես, հա։ Բայց հələ դե չենք հասել։ Այսինքն ավելի պարզ սահմանում կա, որ ոչ մի կետ իզոլացված չի, Q-ն perfect է, R-ը perfect է, կանտորի տարածությունը perfect է, կատարյալ է, R-ի տարածությունը կատարյալ է։ Այն որ կանտորի բազմությունը, որ իրենք մաս են բան։ Հա, մենք ես տնային եմ տալու, որ կանտորի բազմությունը հոմեոմորֆիկ է կանտորի տարածությանը, նույն բաներն են։ Ուղղակի մետրիկան մի քիչ կոնստանտ մոնստանտով տարբերվում է, բայց իրանք նույն տարածություններն են, նույն տոպոլոգիական տարածություններն են։ Okay, էսի sense, էլ ուրիշ ինչ էի ասում, հա, discrete, ուրիշ օրինակ ասենք, որ discrete է, բայց կարող է discrete, լավ, սենց հարց տամ, որ discrete է, ես գիտեմ դուք ինչ եք պատկերացնում, էլի, հիմա բնական թվեր մի բան, ասենք, ռեչոր ձեր քառակուսին, որ նոր ասեցին, չէ՞, ասենք, էս սենց անում։ Are discrete metric spaces with the usual matrix. Okay, այդպես գրեմ։ Հիմա կարա՞ք մի հատ օրինակ տաք, որը ինչ նկատի ունեմ discrete երևացող են, որ կա ինչ-որ մինիմում հեռավորություն, որ բոլոր կետերի միջև այդ մինիմում հեռավորությունը պահպանած է, չէ՞։ Հիմա օրինակ եմ ուզում discrete տարածության, որ տենց մինիմում գոյություն չունի։ Այսինքն բաները, թելերի գրաֆները, որ սահմանել ենք, դրանք ունեն։ Դրանք discrete են։ Դե գրաֆի distance-ով երկու տարբեր կետերի միջև հեռավորությունը առնվազն մեկ է։ Բայց ճիշտ է, 1/3-ով ոնց որ դուք էլ եք ասում, okay, so the space X, oops. Այն դրական բնական թվերի մեջ is discrete, որտեղ կամայական կետ իզոլացված է, չէ՞։ But there is no minimum distance, minimum distance between two points. Մի հատ էլ լավ օրինակ կա, համալսարանում ենք անցել, բնական թվերի բազմությունն ենք վերցնում, հեռավորությունը, anyway հեռավորությունը սահմանել ենք մեկին գումարած, մեկը բաժանած n մյուս։ Հա, էդի շատ լավ օրինակ է, շատ լավ օրինակ է, որ ես այդ օրինակը օգտագործելու եմ, որովհետև այդ օրինակը մի բանի, որ եթե լրիվություն ես լրիվ տարածություններում լրիվ բան կա, որ ասենք փակ գնդերի, իրար մեջ դրած փակ գնդերի հատումը որ վերցնում ես, պետք է ոչ դատարկ կետ ստանաս։ Եթե բանը, այդ գնդերը պետք է պահանջես, որ շառավղերը ձգտեն զրոյի, որ չես պահանջում, դատարկ ես ստանում։ Չնայած որ նես տպավորություն է, որ չես պահանջում, պետք է ավելի շատ ստանաս, բայց չես ստանում ոչ մի բան, այդի դրա օրինակն ես ասում։ Մի րոպե, բայց այս օրինակը ոնց որ հարց կար սրա վրա։ Ասում ես չեմ ասում, Ոչինչ, բոնուս ստացա կարամ։ Բայց ես այս հասկանում եք, որ ինքը դիսկրետ է, էսի չունեմ, էսի զրոն է, չենք վերցրել։ Մեր կետերը սրանք են, ասենք, մեկն է, մեկ երկրորդն է, մեկ երրորդն է, եւ այլն, մեկ չորրորդն է, ու տենց ավելի մոտիկանում են, էլ չեմ գրի։ Այս սրանք մեկը դիսկրետ են, որ zoom-ը անես, հիշեք, ամենազումը մեր ընկերն է, որ zoom անես, կտենաս, որ ցանկացածի կողքը ինչ որ գունդ կա, որ ուրիշ մարդ չկա այդտեղ։ Ինքը դիսկրետ է, բայց հեռավորությունը ձգտում է զրոյի, ես երկու հաջորդական կետերի մեջ է որ վերցնես, ասենք indeed, distance between 1 and 1 n plus 1 is less than 1 n plus 1 n goes to 0. Okay, մեկ էլ ես մի հատիկն էլ ասեմ, որ ասենք պարզա զգում եմ, որ է ու վերջացնում ենք, x հավասար է 0-ն է մեջը որ դնենք, is էլ discrete չի։ Այս 0-ի համար։ Զրոն իզոլացված չի ստեղից։ որ ես նույն պատկերը copy paste անեմ, ուղղակի ես մի մասը ջնջեմ ու ես էլ մեզնով անենք այս կետը, այստեղ արդեն 0-ի ցանկացած շրջակայքում մի հատ ուրիշ կետ կա, այսինքն իզոլացված չի։ Okay, այստեղ թարգեմ, մյուս ժամին սկսելու ենք ուրեմն բաց բազմություններից, բայց մի հատ է տնային խնդիր ասեմ, նոր գնամ էլի։ Ուրեմն մի հատ մեղան չէ մի պահ, հիշում եք, որ էկվիվալենտ մետրիկաներ էի սահմանել, որ երկու կողմից լիփշից էին։ Հետո հայտնաբերեցի, որ ավելի խելքը գլխին մարդիկ դրան ոչ թե էկվիվալենտություն, ու էկվիվալենտությունը ուրիշ բան են անվանում, իսկ դրան անուն չկա, ես պետք է անվանեի bi-Lipschitz, այսինքն երկկողմանի, երկլիփշից։ Ոնց որ կասես, այս երկու մետրիկաները իրար նկատմամբ երկլիփշից են, եթե երկլիփշից, այս կողմից էլ է լիփշից, այն կողմից էլ է լիփշից, այդ կոնստանտով են էլի տարբերվում։ Իսկ էկվիվալենտ անվանում են այն մետրիկաններին, ովքեր նույն բաց բազմություններ ունեն։ Եթե երկու տարբեր մետրիկա նույն բաց բազմություններ ունի, դրանց էկվիվալենտ է ասում։ Հիմա ես ուզում եմ, ասեմ, չգիտեմ, ինձ կներեք ձեր կյանքում, որ ես հետ վերցնեմ իմ տերմինոլոգիան, անունը դնեմ bi-Lipschitz դրա, ու էկվիվալենտ սահմանեմ այն երկու մետրիկաները, որոնց բաց բազմությունները նույնն են։ Երկլիփշից մետրիկաները Էս են, էս սրանք, այո, երկլիփշից մետրիկաները նաև էկվիվալենտ են, բայց կարա էկվիվալենտ լինի ու երկլիփշից չլինի, օրինակ։ Տնայինի մեջ կա այդ օրինակը։ Մինիմում մեկը, որ մեկով կտրում ես, էդի երկլիփշից չի լինի, եթե որ սկզբնական քո մետրիկան անվերջ է, խոսքի R-ի մետրիկան որ վերցնի։ Հա, պետք է դիամետրը սահմանափակ լինի մետրիկայի, որ կարողանաս, որ ինքը լինի լիփշից։ Էդ է ձեր, չէ, ձեր խնդիրը։ Հիմա որ ասում եմ, եթե դիամետրը սահմանափակ չլինի, ասենք սաղ R-ը լինի, դու էլի մետրիկան կտրում ես R-ի, մեկն ես դնում մաքսիմումը, ինքը դառնում է, բաց բազմությունները դրանով չեն փոխվում, որտեղ անտուրաժի գաղափարը չի փոխվում։ Դրանով նույն բաց բազմություններն են, բայց իրենք երկլիփշից չեն։ Հիմա ես խոստանում եմ բոլոր լեկցիաների միջով անցնեմ այդ equivalent-ը սարքեմ bi-Lipschitz։ Հա։ Բաց բազմությունները չեն փոխվում։ Նույն այդ երկու, ոնց որ երկու տարբեր մետրիկաներով ստանում ես երկու տարբեր մետրիկական տարածություններ, բարև ձեզ։ Հա։ Երկու տարբեր մետրիկաներով ստանում ես երկու տարբեր տարածություններ, չէ՞։ Հիմա իրանք իրանց բաց բազմություններ ունեն, ամեն մեկը իր համար։ Ես ասում եմ, այդ նույնն է։ Այսինքն, էս սրա բացը, էնդը էլ է բաց և հակառակը։ Ու միտքը այն է, որ անտուրաժի գաղափարը սահմանվում է զուտ ինչ-որ չափի բոլով։ Ու եթե bi-Lipschitz են այդ մետրիկաները, կարող է գնդերը տարբեր են, բայց մեկը մյուսի մեջ գունդ կարաս խցկես։ Ու ըստ այդմ, բանը, տնես, հա, կտրած մետրիկաներ հարցնում, որ դու քեզ սաղ կյանքով բաց բազմությունները սահմանելու համար մեկից մեծ գունդ պետք չի երբեք, միշտ կարաս այդքանով բավարարվես։ Այդ է միտքը։ Okay, ես էլ գրեմ, մի հատ, չգիտեմ, ասենք, բան անեմ, correction, սենց գրեմ։ Արամ ջան, կներես, քո ժամից եմ վերցնում, correction, we call two matrix D1, D2 on X bi-Lipschitz there are constants, չեմ հիշում, C, D, such that D C2 is less than or equal to D1, less than or equal to D2. Okay, էսի bi-Lipschitz-ն է, կամ կարող ենք մի հատ կոնստանտ վերցնենք, չեմ հիշում, ոչ, նույն բանն է դրանք, and we call one D2 equivalent. Denote this by, denote this by, գրենք, սենց որոշենք, D1-ը, D2-ս, ստեղ L գրենք, Lipschitz-ի խաթեր, ու էս էլ, բան, equivalent, if the metric space is have the same open sets. Denote satisfy by D1, D2, ուղղակի։ Ահա, էսի correction-ներ, մի հատ էլ ֆակտերն է գրենք, note that D1 Lipschitz D2, դրանից բխում է, որ D1-ը equivalent է D2-ին, but the converse doesn't hold. Is false. For example, take R with D, the usual metric. Metric and D prime as minimum. D, then D is equivalent to D1, but D is not bi-Lipschitz with D1. Okay, էս ես ուզում ասեի, ու որն էր իմ խնդիրը լինելու, այդ իմ մոռացա ինչ մի խնդիր եմ ուզում ասեի։ Հա, խնդիր չկա, դե հա, լավ, խնդիրը կլինի prove this։ Էս իմ նորվա ասած ֆակտը։ Էսի մենք տված չէ։ Չէ, կոնկրետ էսի չեմ տվել։ Ասել էի, որ երկու մետրիկաների բիլիփշիցությունը նույն բանն է, ինչ որ Ահա, բայց լամդա մեկ լամդա։ Երկու չէ, այս ուստե պետք է շտրիխ դնեի։ Այս ինքը ու մեկով կտրածը դրանց բիլիփշիցությունը համարժեք է, որ օրիգինալը լինի սահմանափակ։ Հա, հասկացա։ Էդ էի գրել։ Հիմա չէ, պետք է ստե մի քանի բան կապացել, էսի լիքը բան կապացել։ Նախ էսի տրիվիալ է երևի, որ Բայլիփշիցից հետևում է, որ բաց բազմությունները նույնն են։ Կամ է տրիվիալ չի, չէ, էստեղ մի քիչ մտածելու բան կա, ու մեկ է, որ այս օրինակում իրոք ճիշտ է, որ իրանք նույն բաց բազմությունները ունեն, դե բայց Բիլիփշից չի։ Այս բաց Բիլիփշից չին արդեն ձեր տնայինի խնդրից կհետևի, բայց այս մասը ու այսի պիտի ապացուցեք։ Ես այդ կարմիրով նշեմ, ինչ Բայց այնտեղ ինձ երևի չեք հաշվի, հա, then Հա, հա, ճիշտ ես ասում։ Չէ, մի հատ ժխտում պակաս է գրել։ Այսի պետք է ապացուցել։ Ահա, այս implication-ը ու էսի։ Okay, լավ, այ հիմա հաստատ վերջ։ Մերսի շատ։